shame on everybody who's complicit in these deportations. Ներգաղթի օրենքի բարեփոխման կողմնակիցները եկել էին կոնգրես դիմելու ներկայացուցիչների պալատի խոսնակ Ջոն Բեյներին։ Ներգաղթի օրենքի բարեփոխումների գործընթացին չխոչընդոտելու պահանջով, սակայն այստեղ նրանք հանդիպեցին փակ դռների։ Իսպանախոսները կազմում են Միացյալ Նահանգների ներգաղթյալների համայնքի մեծամասնությունը։ Համայնքի առաջնորդները բազմիցս մեղադրել են նախագահ Օբամային մեծ թվով արտաքսումների համար։ Այն դեպքում, երբ Օբաման պաշտոնապես հանդես է գալիս ներգաղթի օրենքի բարեփոխման կողմնակից։ Միացյալ Նահանգների իսպանալեզու հեռուստաընկերությունների հանդիպման ժամանակ հաղորդավարը նշել էր, թե Օբամայի վարկը իսպանախոս համայնքի շրջանում մեծապես անգում է ապրել։ Ի պատասխան սրան Օբաման հայտնել էր, թե ինքը փորձում է պայքարել օրենքի հաստատման համար իր ուժերի սահմաններում։ Մինչդեռ բազմաթիվ անօրինական ներգաղթյալներ հաճախ ստիպված են լքել երկիրը, ետևում թողնելով իրենց ընտանիքները։ Օբաման Սպիտակ տանը հանդիպել էր կոնգրեսի իսպանախոս ներկայացուցիչների եւ ներգաղթյալների հետ, երկրից արտաքսումները քննարկելու նպատակով։ Ըստ ներկայացուցիչների պալատի անդամ Հավիեր Բեկարայի, Օբաման մեծապես մտահոգված է ընտանիքների պարակտման խնդրով եւ փորձում է անել հնարավորինս ամեն ինչ թերի գործող ներգաղթի օրենսդրության վնասները կանխելու եւ մեղմելու ուղղությամբ։ Ներկայացուցիչների պալատի հանրապետական անդամ Ռաուլ Լաբրադորը հայտնել էր, թե հանրապետականները փորձում են վերանայել որոշ հարցեր ներգաղթի վերաբերյալ, սակայն նա մեղադրեց նախագահին իրատեսականից ավելի մեծ պահանջներ ներկայացնելու մեջ։ Այսպիսով Միացյալ Նահանգների ներգաղթի օրենքը մեծ հակասությունների առարկա է դարձել եւ դժվար է գտնել դրա լուծման երկկողմ համաձայնություն։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։